Այսօր ես ուզում եմ մեր բոլորի մտածումները կենտրոնացնել մի երևույթի վրա, որ մարդկային կյանքի մեջ մեր ապրումների անբաժանելի մի մասն է, անխուսափելի մի վիճակ կյանքի, որի դիմաց մարդիկ հաճախ շփոթվում են, կայթագղում են երբեմն։ Դա դարաբանքի ներկայությունն է մարդկային կյանքում։ Բնականորեն, երբ հարց տանք մարդ էակին, թե ինչ է ցանկանում ինքը իր կյանքում, նա անվարան պիտի պատասխանի երջանկություն։ Հոգեգան ապրումի մի այնպիսի վիճակ, որի մեջ նեղությունը, զրկանքը, հոգեգան տագնապը, անտոհանքը, անձկությունը բացակալին են։ Բայց կյանքը այդպես սպիտակ մի բաստար չի երջանկության։ Կյանքի մեջ տառաբանքը միախառնվել է մեր ողջ գոյությանը հետ եւ չի եղել մարդ առանց տառաբանքի եւ չկա կյանք առանց նեղության։ Ինչպես լույսի ու խավարի խաղ է բնության մեջ ցերեկն ու գիշեր, այնպես էլ երջանկությունը եւ տառաբանքը։ Մենք մեր կյանքում հաճախ գտնվում ենք դրախտի բարձի մեջ, երբ կերակույն, լիակույն երջանկության բահ ենք ապրում եւ նաեւ գտնվում ենք Գեթսեմանիի բարձի մեջ, ուր Հիսուս ապրեց իր անձկության խորակույն բահը։ Երբեմն լինում ենք երջանկության թափոր լերան վրա, պայծառակերպված հոգիով, երջանկորեն ճառագայթում, Աստծու լույսը մեր մեջ է իջել, ինչպես թափոր լերան վրա Հիսուսի վրա իջավ երկնքի լույսը շքեղորեն պայծառ։ Բայց եւ գտնվում ենք Գողգոթայի վրա, թափոր լերան վրա երբեմն Գողգոթայի տառաբանքի լերան վրա։ Այսպես կյանքը խառնուրդ է երջանկության եւ տառաբանքի։ Ու մարդիկ հաճախ շփոթվում են։ Նույնիսկ մեր Տերը Հիսուս Քրիստոս ինք երջանկության աղբյուրն էր, ոչ թե երջանկությունը միայն։ Նա Գեթսեմանիի բարձին մեջ, երբ զգում էր այլևս, որ մարդիկը տավաճանելու են իրեն, իր առաքյալներից մեկը մատնելու է իրեն, երբ մնաց մինակ առանցին, այդ պահին ասեց. Տեր, անցո զայս բաժակ հինեն, այս տառնության բաժակը հեռացուր ինձնից Տեր, տառաբանքին առկայությունը իր կյանքում։ Եվ մարդիկ հարց են տալիս. ինչու տառաբանք։ Եվ դա փիլիսոփայական մեծ հարց է եւ տակավին չլուծված հարց ըստ ինձի։ Դա չարի գոյության հարցն է դիեզերքում։ Եվ այնպիսի մի փշոտ հարց, որ հաճախ մարդկանց դանում է այն հարցադրումին, որով նրանք ասում են. եթե Աստված բարի է, եւ եթե Աստված ամեն ինչ, որ ստեղծել է, բարի է, զիեդես Աստված զի բարի է, ամենայն ինչ զոր ստեղծ, ինչպես ասում է Աստվածաշունչի առաջին գլուխը ծննդոց գրքի։ Բա ինչպես կլինի չարը, որտեղից է գալիս չարը։ Եվ եղել են փիլիսոփաներ, եղել են աստվածապաններ, խորհողներ, որոնք բազում դեսագի
ենթադրություններ են արել չարի ձակման, գոյարման մասին։ Եղել են ոմանք, որոնք ասել են, եթե Աստված բարի է եւ միայն նրանից բարիք է դուրս գալիս, հետևաբար չարը պիտի ունենա մի ուրիշ աղբյուր, դա նյութն է, եւ հագատրում էին նյութը հոգին, Աստվածը նյութին հետ, եւ ինչ որ նյութից էր, նյութականից էր գալիս, դրան համարում էին չար։ Այդ հին գնոստիկյան խորհողության արտահայտություններ։ Ուրիշներ են գտնվել, որոնք ասել են, քանի մի Աստծուց երկու հակառակ բաներ չեն կարող դուրս գալ, բարին եւ չարը, հետևաբար երկու Աստված կա, բարիի Աստվածը եւ չարի Աստվածը։ Երկարմադյան, այսինքն դյուալիստական մեկնությունն է չարի ձակման, ինչպես գարտա զրատաշտական գրոնքում, որտեղ բարին իրեն Աստվածն ուներ, չարը իրեն Աստվածն ուներ, թեև այդ փիլիսոփայության էլ մեջ այն գաղափարը դիրաբեդող էր, որ վերջին հաղթանակը պիտի լինի բարիին, լույսին։ Մենք որքան էլ մտածենք տեսաբանականորեն, չենք կարող մի լուծում գտնել չարի ձակման մասին։ Քրիստոնեական հասկացողությամբ Աստված չէ եւ չի կարող լինել չարին պատճառը, ծնունդ տվող ուժը կամ էակը։ Քրիստոնեական հասկացողությամբ չարը բարիին բացակայությունն է, ինչպես խավարը, որտեղից է գոյանում։ Ինչու ենք ասում խավար, որտեղ լույսը չկա։ Լույսի բացակայության անունն է խավարը։ Եվ եղել են բազմաթիվ աստվածաբաններ քրիստոնեական գրոնի, եւ որոնց շարքում եւ ամենից ուժեղ դեմքերից մեկը չպետք է երբեք մոռանաք, մեր եզնիկ Կողբացին է։ Նրանք ասում են, որ չարը հառաջ է գալիս մարդու անձնիշխան գամքից, երբ մարդ ինքը ստեղծվել է ազատ եւ ոչ թե մեքենական ձևով ռոբոտի նման մի էակ, որ որոշել չկարողանա, ինչպես ասել ենք սա մեր զրույցներից մեկի ընթացքում, մարդը ազատ է, երբ նա ինք իր ազատ գամքը չի կարող արտահայտել բարին գործադրելով, Աստծու գամքը ավետարանի ճշմարտությունները գործադրելով, այդ բարակայում գծնի չար, հառաջ կուքա բարիին հագատույնը, դա է չարիք։ Կան խորողներ, որոնք զանազանում են երկու տեսակ չարիքներ, բնական չարիքներ և բարոյական չարիքներ։ Բնական չարիքն այն է, որի մեջ մարդու գամքի ներկայությունը չէ պատճառը այդ չարին ծնունդին։ Մի երկրաշարժ է լինում, մի բնության օրենք է խախտվում, ձգողության օրենք, եւ երբ օրենքը բնական ստեղծագործության համագարկում խանգարվում է, դրանից առաջ են գալիս չարիքներ, աղետներ, ինչպես մենք հայերս լավ ենք իմանում երկրաշարժի բազում անգամներ մեր երկրի մեջ պատահած լինելու երևույթից։ Երկրորդը բարոյական չարիքն է, այն չարիքը, որի մեջ մարդ էյագի գամքը կա, դիտավորությունը կա, բարուց հեռանալով չարին հագելու ձգտումը կա, եւ դա է այն չարիքը, որի համար մարդ էյագը սկում է խղճի խայտ, որ պատիժներից պատիժն է, եւ կամ ընկերության մեջ, երբ այդ չարիքը վնաս է հասցնում ուրիշներին, գա այդ չարիքին դարմանումին համար եւ արգելումին համար
պատժական միջոցներ։ Այսօր մենք շատ երկար ժամանակ դալու չենք չարի ձակման տեսապանական, խորհողական, դրամապանական լուծում գտնելու մասին։ Ես շատ եմ կարդացել, բազում գրքեր եմ կարդացել, եւ ոչ մեկի մեջ չեմ գտել ամբողջականորեն գոհացուցիչ պատասխան։ Չարը մտքի ծնունդ մի գաղափար չէ։ Չարը մարդկային կյանքի արարքների հետ է կապված։ Չարը գաղափար է, չարիքն է իրականը։ Դարաբանքը մեր կյանքում դա իբրև գոյութենական երևույթ եւ ոչ թե իբրև դեսապանական հարց։ Մենք հանդիպում ենք դարաբանքին, մեր մարմնի վրա ըսկում ենք, մեր հոգու մեջ մղգդում ենք երբեմն դարաբանքի մասին։ Հետևաբար ես նայում եմ դարաբանքին որպես մեր կյանքի անխուսափելի երևույթներից մեկին։ Եվ հետևաբար այսօր ուզում եմ իմ միտքը ձեզ հետ գիսել հետևյալ 3 երևույթներին անդրադառնալով։ Ինչ պիտի լինի մարդ էակի գեցվածքը, դիրքորոշումը, գողմնորոշումը դարաբանքի նկատմամբ։ 3 գեցվածքներ ես ուզում եմ ներկայացնել։ Առաջինը այն է, որ գոչում եմ հաշտվողական վերաբերում, ճակատագրապաշտություն։ Մարդիկ գտնվում են, որոնք ասում են, ինչ անենք, դարաբանքը կա, մենք չենք կարող դարաբանքը արմատախիլ անել մեր կյանքից։ Հետևաբար գրավորական դիրքով գամ գրում են այդ դարաբանքը եւ գամ այդ դարաբանկի հանդեպ երբեք կեցվածք չեն որդեգրում, ընդունում են դա եւ կարծեք նմանվում են մի այնպիսի ծաղկի, որ ոչ գույն ունի եւ ոչ էլ տեսք ունի եւ ոչ էլ բուրումնավետ է։ Մի անիմաստ գոյություն։ Երկրորդ կեցվածքը այն է, որ մարդը հաճախ ասում է, ես դարաբանքի նկատմամբ ոչինչ կարող լինելով անել, հետևաբար ես չեմ ուզում այդ դարաբանքին դիմացը գանկնել անդարբեր, ընդվզում եմ, բողոքում եմ, էլի ուզում եմ իմ զայրույթը հայտնել, բարգանում եմ, մի խոսքով կյանքս դժգոհության դարաբանքի տեսակ մի ողբասացության եմ վերածում։ Եվ եղել են շատ գրողներ, ողբասացներ, որոնք դարաբանքը դատապարտել են, ընդվզել են դարաբանքի դիմաց, բայց խորքին մեջ ոչինչ կարողացել են անել դարաբանքը նվաճելու մարզում։ Եվ այստեղ ես ուզում եմ անդրադառնալ երրորդ կեցվածքի մասին, որ ինձ համար լինելու է ճշմարիտ քրիստոնյայի եւ իսկադիպ հայու մարդ էակի կեցվածքը։ Դա ինձ համար այն կեցվածքն է, որ ես անվանում եմ արիական քաչարի կեցվածք իրականությանը դեմ դարաբանքին։ Ընդունումը դարաբանքին, բայց ոչ թե դրա ընկալումը որպես ճակատագրապաշտական մի այնպիսի գեցվածքով ընտառաջում, որի դիմաց ոչինչ կարող ենք անել, ոչ էլ այնպիսի մի գեցվածք, որ պատասխանատվությունը ուրիշների վրա է գցում եւ իրեն զերծ է կացուցում պատասխանատվության զգացումից, դա ինքնախապեյություն է, դա ինքնամխիթարություն է, դարաբանքի նեղության պատճառը ուրիշի մեջ տեսնել, ինք իր մեջ չնայել, այլ աչքեր ուղղել դեպի դուրսը, աչքերը սևերել ուրիշի վրա, պատասխանատվությունները գտնել ուրիշների մեջ եւ ոչինչ զգալ դարաբանքի
դիմաց գեցվածք որտեգրելու տեսակետից։ Այս երրորդ գեցվածը այն գեցվածքն է, որ ճանաչելով դարաբանքի գոյությանը ինք աշխատում է նվաճել, նվազեցնել դարաբանքին աստեցությունը մեր կյանքի մեջ։ Եվ դրա համար ես պիտի այսօր մեջ բերեմ ցեզի այն սքանչելի խոսքը, որ Պողոս առաքյալն է ասել Հռոմայեցված ուղած իր թուղթի մեջ, Աստվածաշունչից եմ մեջ բերում։ Նա ասում է. ես բարձենում եմ նույնիսկ նեղության մեջ, որովհետև քաչ գիտեմ, որ նեղությունները դոգունություն հարաճ կբերեն մեր մեջ, դոգունությունը նկարակիր կգերդի մեր մեջ և նկարակրից կծնի հույս և հույս ոչ երբեք ամաչեցուցանե, հույսը մեզ երբեք ամոթով չի թողնի։ Այդ գեցվածքը ես առնչում եմ խաչի գաղափարին հետ։ Հիսուս ինչու դարաբեց, ինչու հանձնարավ խաչվել, զոհվել խաչի վրա, ուրիշին համար, ուրիշին դարաբանքը մեղքը ինք իր վրա առավ, մի խոսքով ինքը չդարաբեց իր մեղքերին համար, այլ գամավորապես հանձնարավ ուրիշին մեղքին, ուրիշին դարաբանքին, մեղմացումին համար ինքը դարաբել։ Եթե ուզում եք երջանիկ լինել, ուրիշին երջանկացրեք, այդ երջանկացրումը ուրիշին մարդին գուտա իր երջանկության գերակույն աստիճան։ Եվ այս բարակային մենք պետք է ընդունենք, որ նույն անձ կդարաբի, եթե երբեք իր գործած մեկ չար արարքի, մեկ հանցանքի, մեկ մեղքի համար կպատժվի, բայց այն հերոսը, որ հայրենիքի պաշտպանության համար վերք կստանա, դարաբանք չզգա, այո ցավ կզգա, մարդկային է, բայց ոչ դարաբանք, ոչ հոգու ներքին խոցոդում, ինք իրեն բզկտում, իր գործած հանցանքի համար։ Դարաբանքին դիմաց կանգնել ու դարաբանքը նվաճել գործով և ոչ թե խուսափել դարաբանքից հաշտվածության, ինքնամխիթարության գեցվածքով, այս է ճշմարիտ քրիստոնեի, ճշմարիտ հայի գեցվածքը։ Հետևաբար ընդունենք իրողություն, որ դարաբանքը ուզենք չուզենք, պիտի լինի մեր կյանքում, բայց դարաբանքը երբեք մեզ պիտի չնվաճի, մեղք մեզ, մեղք մեր մարդությանը, եթե երբեք մենք լինենք զոհերը դարաբանքի։ Եվ դրա համար ես այստեղ պիտի ձեզ հիշեմ այն սքանչելի դողը, որ մեր Սուրբ Ներսեր շնորհալին մեր շարականներում է գրել չարիքի մասին։ Տեսեք ինչ է ասում մեր այդ եռամեծ ու այնպիսի ներհուն աստվածապան բանաստեղծ հայրապետը։ Ի քեզ նայինք լույստ անմադույց, իսկայական ծածկյալ լուսով, քեզ ենք նայում անմատչելի լույս, որ ծածկվել ես սկայական լույսին ներքև։ Որ վասն մեր ետարի կպի և ննչեցեր ի դաբանի, մեզ համար տուն կուպի մեջ մդար և դաբանի մեջ ննչեցիր, առ մեզ ննչյա արթուն բնություն, մեր մեջ ննչիր, ըսկիր, արթուն բնություն, հերքյա սչարին ներգործություն, հեռացուր մեզնից, չարին ներգործություն։ Չնայենք դուրս, փոթորիկը դուրս է,
Ինչպես ասել է մեր մեծ Բադրիարք Օրմանյանը, ես չեմ կարող փոթորիկին առաջքն առնել։ Ես իբրև նավաբեդ եկեղեցու ասել է, պետք է այնպես վարեմ, ղեկավարեմ նավը, որ նավը ժայռին չխփվի, չխորտակվի։ Մենք դարաբանքը չենք կարող ճնչել, բայց մենք կոչվել ենք դարաբանքին հաղթելու հույսի, աշխատանքի, Աստծուն նայելով եւ այնպիսի արժեքներին, որոնք երբեք դարաբանքից չեն ընջվի, հայրենիք, ասք, լեզու, մշակույթ, մի խոսքով այնպիսի արժեքներ, որոնցմով դարաբանքը ինքը գաղթվի։ Դրա համար ես իմ այսօրվան խոսքը փակում եմ հետևյալ բառերով. մենք դարաբենք այնպես, որ դարաբանքը մեր մեջ մեռնի, դարաբանքին հետ վերաբերվենք այնպես, որ չլինենք զոհերը եւ գործի աշխատանքի ուժին ներքև մեղմացնենք, չկացնենք, հեռացնենք դարաբանքը, որբեսի երջանկությունը իր իշխանությունը դարածի մեր մեջ, լույսին մեջ նույնիսկ մենք լինենք երջանկության որոնողները եւ խավարին մեջ երբեք չգործնենք լույսին արգայությունը մեր հոգիներում եւ մեր կյանքերի մեջ։ Թող Աստված երջանկություն ցանի ձեր բոլորի կյանքերում եւ դարաբանքը այնպես հեռացնի, ինչպես որոմը ծորենի արտում։ Շնորհք Տյառն մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցի ընդ ձեզ, ընդ ամենեսյանդ, ամեն։